Այսօր կխոսենք խաղողի մասին։ Խաղողը պարունակում է մեծ քանակությամբ հանքային աղեր, ցինկ, կալցիում, երկաթ, պղինձ եւ այլն։ Կալցիումի շնորհիվ խաղողը օգտակար է հատկապես սիրտանոթային հիվանդությունների ժամանակ։ Խաղողի օգտագործումը լավացնում է հիշողությունը։ Խաղողը կարգավորում է սրտի ռիթմը, կանխում շնչահեղձությունը, նպաստում է արյան մեջ էրիթրոցիտների աճին և հեմոգլոբինի բարձրացմանը։ Այս մրգատեսակը ամրացնում է և բարելավում է մկանային տոնուսը, կարգավորում է սրտամկանի կծկումները և անոթների լայնացման, շնորհիվ արագացնում օրգանիզմի նյութափոխանակությունը։ Խաղողի կորիզները կանխում են քաղցկեղը, նպաստում մազերի աճին, կանխում ճաղատությունը, լավացնում տեսողությունը։ Ինչպես մյուս մրգերի, այնպես էլ խաղողի դեպքում անհրաժեշտ է խաղողն ուտել դատարկ ստամոքսին կամ ուտելուց 2-3 ժամ հետո։ Խաղողը հակացուցված է շաքարային դիաբետի և ճարպակալումների ժամանակ։